տղամարդիկ, ովքեր որ գնահատում են կնոջ գեղեցկությունը, ավելի շատ գալիս են ձեզ մոտ ու իրենց գումարը տալիս են ձեզ։ Ինենց որ այսօրվանից ես խոսք եմ տալիս ձեզ, ձեր կյանքը կփոխվի, բայց ես դուք պետք է օգնեք։ Գալու է մի պահ, մի օր ժամանակահատված, որ դուք ձեր թույն մեքենայով գալու եք իմ հետևից ու ինձ տանելու եք հյուրասիրության։ Ավելին, մի սենց թանկնվրել կարող այն ձանեք լավության դիմաց։ Ինենց որ հետևամասերը ձգում ենք, բարձր տեղերը բարձրացնում ենք, դունչը վերև մեծ ժպիտով ու թաց աչքերով սկսում ենք աշխատել։ Ինենց որ ձեզանից է գալիս։ Լավ աշխատեք, լավ կլինի։ Շատ աշխատեք, էլ ավելի լավ կլինի։ Բայց որ գերագույն ձևով աշխատեք, կդառնաք սուլթանի ամենասիրած ու առաջին կինը։ Իսկ գիտեք դա ինչ է։ Դա նշանակում է, որ սկսում եք կյանք արդեն օթերով ապրել։ Այդ նշանակում արդեն ապրել փափուկ խալիների վրա ու հասկանալ կյանքի քաղցր լինելը։ Ուրեմն լարում ենք և ուղեղը, և աչքերը ու տրամադրվում ենք աշխատանքի։ Լավ իմ սիրուններ, իմ աղջիկներ, այսօրվանից իմ աղջիկներն եք։ Խոսում ենք կամ որպես ավագույր, կամ ավելի շատ մայրը աղջիկների հետ։ Այն մայրը, որ իր աղջիկներին ցանկանում է երջանկություն ու լավ բախտ։ Ու լիքը փող։ Մեզ մենակ թողեք։ Հետո։ Գորո, հավատա ես մեղավոր չեմ։ Մեղավոր չես ինչու՞ն, Վիկա։ Դու գիտես։ Վիկա, ես շատ բան գիտեմ, բայց դու ասում ես, որ մեղավոր չես, հետ ինչու՞ մեղավոր չես։ Ես գիտեմ, որ դու ինձ կասկածում ես քո կատարվածի մեջ, բայց ես երդվում եմ քեզ բոլոր սրբերով, ես ընդհանրապես կապ չունեմ այդ ամեն ինչի հետ, ես ոչինչ չեմ իմացել։ Երդվելը, Վիկա, այն էլ սրբերով, ախր դա քո խելքի բանը չի։ Ես զարմանում եմ, որ դաժե դու այդպես բառեր գիտես, սրբություն, բան։ Վիկա, կապ չես ունեցել, թե չես իմացել, դրանք տարբեր բաներ են։ Գոր, ես գիտեմ, որ դու հիմա ջղայնացած ես, դու նույնիսկ նեղված ես ինձանից, բայց ինչ ես իմ հետ սենց խոսում, չէ որ մի տարի միասին ենք ապրել, ինչի վատ էր։ Նստի, գեներալ, նստի, այսօր մադամը բարկացած է։ Այնչ, մնամ թե գնամ։ Մնաս, թե գնաս, ինքդ կորոշես։ Չէ, երևում է վիճակը լուրջ է։ Լուրջը այդ խոսքը չի, ապեր, շատ լուրջ է։ Կյանքս, քեզով է նեղացրել, ասավ ինձ պոկեմ։ Գևորգ, եթե քո ասածներից 50% գոնե համապատասխաներ իրականությանը, հիմա դու ոչ թե փոխնախարար, այլ նախարար կլինեիր։ Եվ քո կինը կլինեի ես, և ոչ թե այն դատարկագլուխ տիկնիկը։ Եվ հասարակության որոշ թափթփուկներ էլ ինձ հաշվեհարդարով չէին սպառնա։ Արամ, ես ինչ ասում, ինչ է եղել, մարդավարի բան ասեք, բան հասկանա, հետո ո՞վ է այդ գելի սիրտ կերածը։ Լավ, ժողովուրդ, եկեք
մի փոքր հանգստանանք ու լրջանանք։ Գևորգ այդ տղեն կարքին տղա է։ Գործունյա երիտասարդ։ Մի քիչ փող ուներ, ասես լեգալացնելու համար դիմենք Ռուբինային, իր բանկով անցկացնի այդքան բան։ Այսինքն փող են լվանում։ Ահա, նման բան։ Ու ինչ թվերի մասին է խոսքը։ Մեծ Գևորգ, մեծ, տասնյակ միլիոններ պարբերական բնույթով։ Հարամետ ինչ փողեր են։ Կարաս այդ փողերի ակնհայտությունը բացատրես։ Թե Գևորգ, դու… Արա մի կմկմա։ Դու գիտես, որ բանկը ինձ հետ աշխատում է Գևորգի երաշխավորությամբ։ Լսի աղջիկ ջան, քեզ թվում է ես նեղացել եմ, որ դու ինձ վրայից թռել ես գնացել ես Վարդգեսի մոտ։ Այդ քո տեսակն է, մի ուրիշի մոտից է թռել ես եկել ես իմ մոտ։ Մի որոշ ժամանակ հետո էլ Վարդգեսի վրայից թռել ես գնաց մի ուրիշի մոտ։ Դա այդպես է քո համար։ Բայց ես այդ թեմայով հիմա չեմ եկել քո հետ խոսալու։ Գոր ես էլի եմ ասում, որ ես ամեն ինչ հետ ես կապ չունեմ, որ կատարվածի հետ ես ընդհանրապես կապ չունեմ։ Ես… Միաց սուս մնա։ Ընդունենք, որ դու ճիշտ ես ասում։ Այդ Վարդգեսի վրա թռնել գնալը նոր պարզեցինք, որ դա քո համար սովորական բան է։ Իսկ դա իմ համար, ես համարում եմ ստորություն։ Ուրիշ բառեր ուղղակի չեմ ուզում օգտագործել։ Բայց մի հատ քեզ հիմա հարց տամ։ Եթե անկեղծ ես, ուրեմն պետք է ինչ ճիշտ ասես։ Վարդգեսը ինձանից ու Սամոյից հարցրել է։ Եթե ստելու ես, ավելի լավ լռես։ Եթե պատասխանելու ես, ավելի լավ ճիշտը ասես։ Գոր, ինքը այդ օրը, որ մենք նստած էինք ռեստորանում ու ես ռեստորանից դուրս եկա, որ գնայ այրոպորտ թռնենք Դուբայ։ Ինքը այդ ժամանակ ընդամենը հարցրեց, որ դու ինչ հարցրեցիր և մեկ էլ թե ինչ ռեակցիա տվեցիր, երբ որ ես դուրս եկա ընդամենը այդքանը։ Դե մի երկու անգամ էլ հարցրել է, եթե դու իմանաս իմ ու իրա կապի մասին, ինչ կանես ու… Ու մեկ էլ հարցրել է Սամոն ինչով ա զբաղվում, ու վերջ։ Այդքան բան, Վիկա։ Հա, հա, Գոր ջան, սաղ ինչ կա, ես ասեցի։ Դե մի երկու բան էլ հիմա ես քեզ ասեմ։ Ինքդ էլ չես հասկանում, թե գլուխը դու ուր ես կողը։ Ինչ մարդկանց հետ գործում ես։ Ու ապշե, դու իրանց համար ինչ արժեք ես ներկայացնում։ Գիտես այդքան։ Գլխիդ ես տալու ու շարունակ։ Ու հիշի, այս կյանքում ամենաթանկ բանը, ինչի համար մարդ վճարում է, դա հիմարությունն է։ Ես չեմ ջղայնանում քո վրա։ Ես ուղղակի զարմանում եմ ինձ վրա, թե ոնց կարայի ես քո նման մարդու հետ հարաբերություն ունենայի։ Ուրեմն էլի եմ ասում քեզ, հանկարծ մտքովդ չանցնի, որ ես քեզ հավատացի։ Դու իմ համար դեռ կասկածել ես։ Դու ինչ-որ բան գիտես ու չես ուզում ասես, բայց հիշի, վաղը միսօր, որ ինչ-որ բան պատահես քո հետ, էլի բոլորը կողքիցդ փախնելու են, էլի գալու ես իմ մոտ, որ ես քեզ օգնեմ։ Ունեսպոր, Վիկա, խելքդ գլուխը թաղակի ու մտածի, բան ունես ինձ ասելու, թե չէ։ Հասկացա՞ր։ Հետևաբար բոլորս ենք վտանգված։ Արամ, ես քիթդ ուր ես խոթել։ Ովքեր են դրանք։ Այդ գումարները որտեղից։ Գև ջան, էլի եմ ասում, կարքին տղայա, ինքն էլ Լավրենտի աջ ձեռքն է, վաղոն է էլի։ Արա, խելքդ գցել ես։ Գողերի հետ ես գործ բռնում, ուբշագի փողերն եք լվանում։ Դու սպասի, գեներալ։ Արա, ինչ սպասի, խելքդ հետ ես տվել, ծերունական մարազմա, հերիքա մատը տաս, թե վախարը կուլ կտան, ու հետո Ռուբինային ինչ ես է թեմաներին խառնել։ Ապեր, դե գիտես ես ով իրականությունը, ու կյանքում կան նենց իրավիճակներ, որ ասենք անկանխատեսելի է, ով որտեղ քեզ պետ կգա։ Հետո ես իրանց ասել էի, որ Ռուբինայի հետ կապված բոլոր թեմաները չերես ինձ անցկացնեն։ Արամ, քո բիզնեսի բերած եկամուտները քեզ չեն բավարարում,
մեր համատեղ գործերի փողերը քեզ հերիք չեն։ Իմ վրա էլ փաստորեն խաչ ես քաշել։ Գողերի մոտ ես հովանավորություն մանգալիս։ Չէ, դու ինչ ես տես խոսում, Գեբ ջան։ Դու գիտես, որ ես քո գլխից թռնողը չեմ։ Ուղիղ եք ընկերեք։ Ասի գլոբալ հարցերով են միշտ քեզ դիմել, այն մանր մունր հարցերով քեզ չանանգստացնեն, էլի։ Հա, Արամ ջան, շատ լավ մտածեցիր ու բոլորիս կրակը գցեցիր։ Գևորգ, ես այդ Վաղոյի պայմանները չեմ կարող կատարել։ Բանկը հրաժարվում է այդ տեսակ հաճախականությամբ այդ կարգի թվեր անցկացնել։ Դե իսկ այդ Վաղոն էլ չի ուզում լսել։ Նույնիսկ սպառնում է, որ ինձ կփոխարինի մեկ ուրիշով։ Ասում է, այն տեսակ մարդու կնշանակենք, որ ավելի ըմբռնումով մոտենա մեր խնդիրներին։ Արամ, ուրեմն սենց ենք որոշում։ Այդ պարրավ շակալին կասես, իմ անունից կասես, որ հանկարծ մի անգամ էլ է դրա մանկլավիկները այս կողմերում երևացին, էլ չեմ ասում, որ Ռուբինային սպառնացին։ Գործերս մի կողմ կդնեմ, կօգտագործեմ իմ բոլոր հնարավորություններն ու ռեսուրսները, ու դրանց գլխին նենց մի պրոբլեմ կսարկեմ, որ… Ոբշեմ, դու ինձ հասկացար։ Հասկանալը քիչ է։ Ես կխնդրեին, որ դու պատկերացնես, թե ինչ կկատարվի, եթե մեր այս համեստ խնդրանքը չբավարարվի։ Եթե այդ շակալը մարդկային լեզում չհասկացավ, կզանգես ինձ ու հեռախոսը կտաս իրան։ Սյո, սա հասկացա։ Կաշխատեմ այդ հարցերը կարգավորել։ Ինչ է նշանակում կաշխատեմ։ Արամ, մի աշխատի, լուծում տուր։ Այդ գորի մոտ հայտնաբերված քարերի ու Սամվելի սպանության հետ կապված, ոչ մի բան չասեցիր։ Ո՞ւմ ես կասկածում, ի՞նչ ես մտածում։ Ժենուսյանի ժենուս, ոյ մամանի ժենուս, վագրուղ մինալիկ մնոգը թեմշկի։ Կարոլինա, ճամ, իդիս ձեզ, իդիս ձեզ։ Վավա, սեսոր ես անք ես կրքրելու, թե դու ինձ կյանք։ Դու ազես, կորն ես ոտ։ Կրքրել ես, թե կկաշկշես, նայ պրոստո խաշ չկցես։ Ոխ, յա տիվակը, ты сейчас кянг. Будешь помогать депутатам Варкеза охревать шампанский. Сможешь, да? Ара коррусерени мернем ес. Сексес. Кайф, вот так, кянг. Сиди здесь, кянгес. Ах, пресс. Чампито это. Янка, ты пойди, там закупайся, я приду, да? Я, привет. Салат, чук, ты славец? Давай, вали хачи чаза. Кане анкармасы, хачи где-то че. Опал, хачи, опал. Опал, чан, папа нерсы спасу. Не гнаци, гнаци. Ապե տերեխո հարցի ինչ արիր, լուծիր ա ոնց որ, պետքի աբրաշատ չեղար։ Աղբեր ես, ես խոտենց Հավայի բաներով հարցրով կեզ չեմ անանգստացնելու։ Վաղ ջան, դու չգիտես աղբորդ, մերնեմ սրտից։ Ատաս մի քանատ միլիսյա կա, այսք ես մենտ։ Փողը տալիս եմ ապրի, ինչ հարց ուզեմ, ոնց ուզեմ, սա լուծում են աղբորդ մար։ Հա, հեչ, Քուչը լիքը սոված մենթեր կան, երկու կոպեկի մար յանց հոլում որնը կծախեն, ուր մնաց ատենց հարցը չլուծեն։ Աղբերս, իմ այդ մենթերին կանչել եմ, եսա գալիս են ստեր։ Մեզ Սուրոպյան նավոշում, Միլ պետ նավոշում եմ քննիշնա, ուշում համ կանչել եմ, համ կատ կծանոթանաս, համար մա դու քո ձևով վրեքով կանցնես, էլ է մեռնեմ սրտիդ։ Բա, աղեք եկել են։ Ասա թոգան բալես, ասա թոգան, եկել են։ Եկեք։
cesaret kardeşim. Hansi ne amaçı? Ver okey. Hansi. Hey dinler. Sağ ol paşam. Parvetiz. Gel sabah ol. Sağ ol tatsız sabah tamam. Şat acele. Ve sopyalım. Kendi için. Ha aşırı canlı. Lilo yanına. Ve zaten nasıl? Şat urakam li kılasılam kılmasın sabah tamam. Ես էլ իմ համար էլ շատ հաճել է Աշոտիս ջան։ Ճանաչում ես Վաղոյին։ Վաղոյին սա քաղաքն է ճանաչում, դու ո՞ր չես։ Վաղո ջան, ծանոթացի, մեր Միլպետն ախպեր ես։ Ծանոթացի, Վաղոնա ընկերսամ վերադարձ։ Ուրախ եմ Վաղո ջան, պետո ցավ, շատ ուրախ եմ։ Արիստելը, դավայ, դուսիրելի դուսելը, դավայ։ Արագ։ Նստեք ձեր ծավատանամ։ Девушки, здравствуйте, девочки. Наш Мильпед, наш министр МВД. Ай, шлаф терен гэнг. Вор в дези формов тен мом, чё? Инди вешни, МВД и министр тен ам бак ерасну. Ашот и жан? Эс герес куй нерез эрет, э? Чё? Сранг ми астонавка нэкевэн. Ահ։ Էս էլ հետ։ Գիտես ինչ հումոր ունի։ Աշատիջս։ Մեսրո բանջան, ադլացի բաժակները ցալը բան։ Ահա։ Ես շամբասք եմ խմում, սիրո արված տղան։ Կասես։ Աշատիջ ջան։ Դե, եկալեք, բարո տեսանք։ Շատ հաճելի էր։ Ես ձեր մասին շատ եմ լսել, ոչապես մոտիկից։ Լսանք ուզում եմ ցանկանամ մեզ սիրունը, ոչ էլ տենում եմ մեզ գեղեցիկ վրա սպասում։ Բարով տեսանք։ Խմեք շուշուտ արեք, գնացեք փոխվեք, արեք այսօր բեսամ կայֆավատ են գնելու։ Ոնց կասես։ Հա, մենակ արագ եմ ասում։ Հա, այսօր մի օր։ Եղա, գալիս եք։ Ան։ Բիոպ ենք ալ։ Հարա, ոնչ չեմ սիրում ես մուսարներին։ Հաբատքի չէ սիրեմ, որ մեն թերեն օգտագործում ենք, երկ կարողա գիտես մեր աղպերն են։ Գոր, ես իշն որ մեկին այվես եք է գործի։ Նվեր եմ ստացեմ, Մելքոյան ջան։ Այսինքս ոնց նվերա։ Հա, մի հատ բիզնեսմեն բարեկամ ունեմ, ինքնանվիր է։ Գոր, հոդերը խաչես, ես վիճակում, երբ չուզողները թույթվան կարոց ընկել են հետևիցդ։ Ավելորդ կասկածների տեղիք ես տալի։ Մելքոյան ջան, նախ մեքենան իմ անունով չի, կարող է ես վերցրել եմ քշելու համար։ Երկրորդը, ով էլ որ նվիրել է, հիմա, ժիվոյա, սաղ սալամատը, ցանկացած հարցի ինքը կարա պատասխան տա։ Եվ երրորդը, բայց ինչ պատա, որ սպանությունների բաժնի պետը թող մարդավարի մեքենա քշի։ Մանավանդ ոչ կաշառքա, ոչ էլ ես իմիս ճանապարհներով ձեռք բերված։ Ինչ ես կպեմ, մեքենա, մեքենա ելի։ Ինչի պետք է մենք մեքենա չքշենք, ասենք օրինակ, ինչի պետք է ոստիկանը լավ մեքենա չվարի։ Եթե բացատրություն տվող կա մեքենայի ծակումնաբանության վերաբերյալ, բան չասի, կարող ես։ Կարևորը, մուտիլովշիկների բերանը փակող լինի։ Իմ դուք իմ կողքեսը ձեր մեջքի հետևը ամուր կայնաց։ Աշոտի ջան, ես լավությունը կյանքում չեմ մոռում։ Ես բավշտը փողոցում մեծացած, փողոցում ապրած տղա եմ։ Ես ճիշտը սիրող տղա եմ, ցավդ տղա։ Պետո ջան, ճշտով ապրող տղեն ֆորմա չի հագնում, միլիցա չի դառնում։ Այլ լրիվ ուրիշ ճշտով ապրում, ուրիշ կյանքով ապրում, ապել ջան։ Վաղո ջան, ճիշտ է, ես միլիցա եմ, ֆորմա եմ հագնում, բայց բաբշետը կյանքում ես գողական պանյատներով ապրող տղա եմ, ցավը տան։ Վաղո ջան, թխես նեղացնեմ աղբներին, օրինակ ինձ նման լավ տղեք որ չլեն մեր աղբներին, ով ազատելու, օգնելու, ոնակ սամբուլիս մերնամ սաղտիտ, թե կա հավեսով ջիգյարով ազատեցին բերին իմ կողքը։
Ցավդ բանն իմ լավ ախպեր։ Մի բան պետք է ասեմ, բայց խնդրում եմ դու ճիշտ հասկանաս, էլի։ Չնեղվես, էլի ցավդ բանն։ Ես քո ասածնել լրիվ ընդունում եմ։ Պրոստա կյանքն էս սիտուացիաներ է ստեղծում, որ դաժե իմ նման մտածող տղեկը որ ֆիզիկապես զզվում են միլիցեքից, ստիպված են ֆորմա հագնել, միլիցա դառնան, որ կարանան ախպերությանը օգնեն, ցավը պան։ Բայց էդ էլ իրա դրական կողմերն ունի, էլի։ Էնա խչոն լավ գիտի։ Ինչքան կարքին տղեկի են օգնել։ Ես էլ ախպերս, իմ տեղիմ չափով, կարում եմ ախպերությանը օգնեմ։ Չտանեն էլի ջեբները բանման գցեն, գլխներին սարքեն, դադեն։ Հենը, քեզ պարզ օրնակ ասում, մեր սմբուլի մոմենտը։ Ախպեր, ես չլնեի խչոն չլներ, նախ սարքելու են այդ երեխու գլխին տանեին կորցնեին։ Աշոտի ջան, Լիլոնը ճիշտ ասում։ Ահա, այ եթե մեր նման տղեկը չլնեն, ազնությամբ լուրջը մասում։ Լավո ջան, էդ էլ քեզ եմ ուզում դիմեմ, մի տեսա քո վերաբերմունքը մեր նկատմամբ մի քիչ ուրիշ է։ Խնդրում եմ, մեզ ճիշտ հասկացի, այ եթե մեր նման տղեկը այս համակարգում չլնեն, այն ճիշտ ճշտի համար վիզ դնող ու կյանքը սիրող տղեկի գլուխը շուշուտ կուտեն։ Գիտես ովքեր կուտեն այն գորի նման տղեկը, հասկանում ես, դրա համար այս տեսակները պետք են այս համակարգում։ Կարող է մեզ ինչ-որ տեղ սխալ հասկանան, բայց մենք ձեր աշխարհը հարգում ենք, մենք ձեր տեսակը ընդունում ենք, ու ասեմ ամենակարևորը, առավել եվս ձեր տեսակը, Վաղո ջան, մեր համար շատ թանկ տեսակը, ասեմ ավելին, այդ գորի ոռնոցը, ասա Լիլոյա, հետո եք լսելու, այս խոսքս իշեք։ Լավ, ապեր, մի հատ կենաց ունեմ, եկեք խմենք, որ արյոլները չընգնեն ու գազյոլները չթռնեն։ Ասում եմ լավ է, որ գործես դու Սեկեյան, կցրվես, բան կանես, ու լետքան տունը նստելով ինչ պետի անես։ Դավջան, ես էլ եմ հասկանում, որ աշխատանքը փրկություն է, բայց եմ այս չեմ կարող տանը մենակ թողնել, երեխե ստրես է տանում, հորը շատ է կարոտել, անդադ հորից է խոսում, չգիտեմ էլ ինչ անեմ, որ ուշադրությունը շեղեմ։ Հասկանում եմ, երեխեն ծամր կլնի, բայց ես էլ էլի եմ ուրի տարիքին, որ պապան մահացավ, մի ամիս հետո էլ մաման։ Վախեցած գորի հետևից ման էի գալի, ուր գնում էր պոչը բռնած, ախմեի հանկարծ իրանը կկործնեմ, հեղջ գորն էլ ինչ 13 տարեկան տղա, երեխա էլ, համ հոր դեր էր կատարում, համ մոր, ինձ էր անում, որ պապա ինձ բացը չէր եվա։ Ես շատ լավ հիշում եմ, գորը այդ տարիքում բավականին հասուն էր։ Հիշում ես էր մուտուցուրդ տարիներին, որ կարտոշկի պլեջ էինք անում պեջի վրա, լոտոմոտ էինք խաղում, կարտ էինք խաղում, հիշում ես։ Ոչ չեմ հիշում, ցուրտ էր, մութ էր, պատերազմ էր, բայց մենք ուրախ էինք։ Հիշում եմ, խաղալուց Սամվելը միշտ աղալություն էր անում,
բայց գորնել ենքան ազնիվ էր, որ միշտ կրվում էր Սամվելի հետ։ Ա, լավ էլ հիշում ես։ Այդ տղու մոտ միջև իմը ոչ մի բան չի փոխվել, նույն ազնիվ խաղացող մնացա։ Համել, սպասի, զանգեմ, զանգեմ ասեմ թող գա, հետներս բերերիվ կանի, էլ համել ինքը կցրվի այդ իր դիակներից, մարդասպաններից եսի միջից։ Հատավ։ Ուր ես, աղբեր ես։ Ինչ կա։ Կարաս մի հատ շուտ գաս օֆիս։ Ինչ ա, բան ա եղե։ Հա, աղբեր ես, լուրջ բան ա եղե, մի հատ թափով արի էլի ցավոտ տանը։ Կարևոր ա։ Շատ կարևոր ա, աղբեր ես, ու ինչքան կարաս թափով էլի։ Եղավ, ես ա գալիս։ Դավիզուր այդպիսի բան արեցիր, հիմա լարված ժամանակներ են, պետք չէր, կան հանգստանա։ Յանա, Յանի գորին չգիտես, որտես չասե են եկողը չէր։ Աշոտիս ջան, նաև ես ովանից կարամ ասեմ Վաղո ջան, մենք ձեր շնորհիվ երբեք չենք ընկնի, ահա, մենք միշտ այսպես բարձանալու ենք։ Բարձանալու ենք, բայց երբեք ձեզ վերևից չենք նայելու։ Հիշելու ենք, ովքեր են մեզ վերև թռցրել, ովքեր են եղել այդ ուժը, որ մեզ հանել ա վերև։ Մենք են ուտող ուրացողներից չենք։ Լավ ասաց մեր աղբերը, կարևորը չմոռանաս, որ ես կյանքում ովում ինչով ա պարտական։ Աղբերներ ջան, հիմա մտ հավեսով կայֆավատ ենք հլում իարդ։ Ով ումը բռնի, որդը բռնի։ Ես ուշի, դավատի, ուչը դերն ու որսորդ, պապայի զրովեցն էլ կանգնած էր բակում, որ ես խպեցի գնդակով պապայի հայելին կոտրեցի, որպեսի պապան ինչ չպաջի, գորը մեղքը վերցրեց իրա վրա։ Իհարկե, Սամվելն էլ գնաց խաբար տվեց, որ ես եմ կոտրել, դրա համար էլ պապան Սամվելին շատ էր սիրում։ Եմ ուզում կեզ տան։ Ասա, Դավջան։ Ուզում եմ ճիշտ ասես։ Գիտես, մենք կուր աղբեր ենք։ Եմ երկե հազար անգամ կներես։ Անդհատ ուզեցել եմ ես թեման, բաց եմ ու խոսամ, բայց միշտ ձնց, ոնց որ չի ստացվել։ Հիշում ես են մեր Հայատի հին ծախանոց։ Հա, ինչի։ Եան, դիտես ես կո աղբերն եմ, ու իմ էդ հանգիստ կարաս խոսաս։ Ինչ պատահես քո ու գորի մեջ իրական։ Դավ ինչ ես ուզում լսես ինձնից։ Յանա, նախար երեք տարի դու չգիտես, ես ասեմ դու իմացի, ես հետևել եմ ձեզ, ոնց էիք գրում էտ ծախանոցի հետև է մտնում, դեղ պաչպչում էիք իրար, ինչ էիք անում,
քո նկարված էր գորը ամեն օր սենց նայում հետ ու դնում բարձի տակ քնում ցախ տեսել եմ ես չեմ հասկանում քուրը այդքանից հետո Սամոյի հետ ինչի ամուսնացար Դավ ամեն ինչ ենքան խճճված էր Ձեր բաժանումից հետո երկար տարիներ համարյա ամեն գիշեր գնում էր այդ ցախանոցը ամբողջ գիշեր նստում էր այնտեղ ու մտածում ինքը այդպես էլ չկարողացավ ոչ կեզ մորանալ, ոչ էլ մեկ ուրիշին սիրել։ Գիտես, երիտասարդ ժամանակ էմոցիոնալ որոշումներով սխալ քայլեր ենք անում, որոնց հետևանքները ճակատագրական են դառնում։ Գրում։ Բանը ուզում ասեմ, բայց չգիտեմ ճիշտ է թե չէ։ Դե որ սկսել ես ասա։ Մեր դաժարը նեղված էր։ Սա խոսացինք, ինքն է կիսվեց այդպես բան։ Ասես որ Սամոն քեզ խփել է, ծեծել է։ Ու այդ գորին էլ հասավ, գորն է իմացավ։ Հարասան դու լավ խելքդ գցել ես արդեն։ Հա՞, ուրիշ բան չունես մեր գլխին։ Հա ի՞նչ է եղել է։ Ի՞նչ է ասած։ Արա դու ճիշտ ասում, Սամուելի ոչ էլ երեխան ես արդեն։ Արա զուտ մնամ այդ, հա։ Արա, դա ճիշտ է, էլի որ նարկոմանիայի օպերները կամ դեթը։ Վաղ թե ուշ դառնում են կամ նարկոման կամ դրանցից մեկը։ Այստեղ ոնց որ ես աշխարհից չլինի։ Դու կյանքում չես այդու։ Արա եթում ենք, հայել եթում ենք, բայց ենես պտի եթաս, որ չապի մեջ էլ միտի։ Ինչ ես եք էտ տունը չուխ ուրես գցել։ Կամ են Արամից ինչ ես ուզում։ Համոտ չես անում, արա այդ մարդը մեզի պահել է, մեծացել է, այսքան երեխա ենք եղել, հերություն է մեզի արել։ Պարզ է, ինքը գնացել է Արամին ասել, Արամն է քեզ ասել։ Արա ինքը ով է, կնիկը դա, արա ինքը։ Համոտ դու ինչ գիտես։ Արամն է ասել։ Լավ Լավ եմ արել, քո ինչ գործ։ Ո՞նց ես լավ արել։ Լավ եմ արել։ Արա ո՞նց ես լավ արել։ Արա լավ թանկի կարա։ Թող նե բանը։ Թող է կարա։ Իրոք եմ թող։ Արա թող է կարա։ Բան եմ ասում, լավ արա։ Քոնը։ Ձգի կապը վարա։ Դեր ես չան արա։ Դժվար է դերը դիրա։ Լավ եմ արել։ Ուաններու։ Դու չես պատկերացնում ինքը ոնց էր կատաղած։ Դու ուտես գորին չես տեսա։ Գիտես ոնց էր կատաղը։ Այդ Սամուին հետ ինչ արեց։ Աննես տվես բերնին, հլը մի հատ էլ ինձ կպավ։ Երկու ամիս բերանց չէի կարող սենց անի։ Ասի աղջի։ Ոնց ուզում եմ, ինչ ուզում եմ պտի անեմ։ Կարող դիլխոր ես, հա՞։ Ոնց ուզեմ, տենց էլ պտի անեմ։ Ինչ ուզում ես արա, բայց ընտանիքից զերծ պահի այդ ամեն ինչից։ Դուրը չի գալի գնա այդ պիստոնիտ բողոքի, թող ինքն էլ պատրոն դառնա։ Անամոթ, ժամանակին այդ պիստոնին պապա է իր ասում։ Ինչ ասիր։ Պապա ես մենակ իմ հորն եմ ասել, աղջի։ Պաստորեն գորն էր ծեծել, ինձ էլ ասում էր դեպքի վայրում է եղել։ Ի
Ինչ է եղել դավ։ Բարևիանա։ Բարև գոր։ Ոնց ես գուրը։ Լավ եմ, ոչինչ։ Լավ ես ամենը։ Ասա տենամ, ինչ է եղել։ Դաբելով մի խառնուի դենց իրար, բան չի եղել, ես ու Յանան դգնանք հաց ուտենք, ասենք քեզը ձենտան, միասին գնանք մի քիչ բան ուտենք։ Դու լրիվ խելքդ գցել ես արա։ Զանգում են ձեզ մարդ են կանչում։ Ախպերս։ Հա։ Ինչ անեմ։ Դու չես մտածում քո մասին, ասի ես մտածեմ։ Էլի սխալ դուս եկա։ Կներես։ Ձեզ զանգում են մարդ են կանչում։ Ես աշխատանքի մեջ զանգում ես բրաս կանչում ես։ Մինչև հասաստեղ կես մարդ դար արա։ Լավ ախպեր, ես հասկացա։ Ես մի րոպե գալիս եմ, հա, մի րոպե։ Եկա տղայ, ասում եմ, բայց չի մեծանում էլի։ Գոնե լավ դու ստեղ ես։ Ես Դավոյին ասեցի, որ կանհանգ ստանաս։ Ինչ ասես կմտածես, մինչև կաս հասնես էստեղ։ Գիտես Դավոյի հետ ինչից էինք խոսում։ Մեր մանկությունն էինք հիշել։ Դպրոցական տարիները։ Ոնց էիր ինձ պաշտպանում։ Չէիր թողնում, որ կողքովս տղաները անցնեին։ Բոլորին ծեծում էիր։ Ես ուր եք ասա։ Մինչև ցախանոց։ Պարզվում է, Թայլանդը մեզ 3 տարի հետևել է։ Լավ օրեր էին։ Դրանք իմ կյանքի ամենաերջանիկ տարիներն էին։ Ինչ եղավ մեզ հետ։ Յանա, խնդրում եմ քեզ, արի փակենք այս թեման, հա։ Եթե ուզում ես փակել այս թեման, փակեր։ Այն ժամանակ էլ փակեցիր։ Ես միշտ ուզել եմ քեզ երջանիկ տեսնել։ Բայց այնպես արեցիր, որ դժբախտացա։ Դու ես կոնդրությունը կատարել, ու ոչ մեկին չմեղադրես այդ հարցում։ Իմ սխալ ընտրության պատճառը դու էիր։ Եթե կոտոշներդ չտնկեիր, քայլ անեիր, ես կգայի քո հետևից։ Ինչ եղե, եղել է։ Այդպես էլ չսովորեցիր կանանց հետ վարվեցողություն։ Ինչի էիր սպասում, որ վազեի հետևիցդ։ Մոռանում ես, որ ես կին եմ։ Դու պետք է առաջին քայլը անեիր։ Սրան արեիք ինձ կանչը։ Հա։ Գնացեք անուշ արեք, ես կշտացեմ։ Հա, ապրես, գնացինք։ Մյուս անգամ ասես բաների համար ինձ չկանչես։ Դավջան, ես էլ սովաշ չեմ։ Լավ էլի դասը հերիքը էլի։ Իսը ձեր ձեմ եմ կարակն ենք է։ Ձր երեխան եք։
Բարքերուչան, արի վարում, ինչ կա, մի տեսակ ես։ Անես բանայղը, եսա դու էլ մի տեսակ կլնես։ Ինչ ես ուզում ասես, բանայղը։ Լավրեն ճան, անես բանայղը, որ այդ բանի անունը 25 տարեկանա։ Ինչ որ հանելուկ նորով ես խոսում, չլինի ժիլկի վրա ես դուրս եկել։ Ոնց որ միշտ, լավո ջան, այն էլ ինչ ժիլա։ Որը տենց ոգևորվել ես, ուրեմն ոսկու ժիլա։ Չէ, Լավրեն ջան, մի քիչ սխալվեցիր, բրիլյանտի ժիլա, այն էլ 20 տարեկան։ Վաղո, քեզ գիտունիքի տեղ մի դիր, ասա տեսնեմ, էդ ինչ գործա, ինչի վրա ես դուրս եկել։ Ցավը տանեմ, Քերոբ ջան, այն քարերի վրա եմ դուրս եկել։ Որ քարերի? Յակուտիայի 90 թվի, Ռասպիսնոյից ապշակի քարերի վրա եմ դուրս եկել։ Հիշում ես? Վաղո, ջոգում ես ինչ ես ասում, 25 տարի է անցել, ատվիճա ես քո խոսքերի համար։ Քերոբ, հո ես բերվա խոտկա մալալ հետ կա չեմ, որ իմ ասասներին աչոտ չտամ, կարող չեմ ջոգում ումըտ ինչ եմ խոսում։ Վաղո, 25 տարի է անցել, էդ ոնց հել արկացի վրա։ Դու ջոգում ես, եթե զանգեմ Ռուսաստան ու ինչ-որ բան եմ ասում, որ էտի պիտի լինի 100%-անոց, ասա հլա տեսնեմ, ցինկը որտեից է գալիս, ովա, ինչա, որտեղից է գալիս, քարերը ուրա, ում մատնախառ այս պատմության մեջ, էդ գելի սիրտ կերածները ովքեր են։ Լավո ջան, հլա որ թելի ծերի վրա եմ դուրս եկել, մի հատ մենտ կա, դրա ջեբից է հելը, 3-5 հատ կարա դուրս եկել, էքսպերտն էլ պատասխանը տվել է, որ էդի Յակուտիայի Ռասպիսնոյից կողմիտ կրիշավատելնող հանքի քարերից է, ջոգում ես ցավատանում։ Սպասի, սպասի վաղո, չեմ ջոգում, ինչ մեն, ինչ բան, ինչ կապ ունի էդ մենթը քարերի հետ, էդ ովա, քարերը կորելու վաղտ, էդ որդ է աշխատել։ Չէ, Քերոբ ջան, էդ մենթը ջայլ է, 90 թվին չէր աշխատում, համել էդի գիտես ովա, էն գորն է, որ Վարդգեզի օբյեկտում էն նարկոմանի է Սամոյդ, որ խփին ընկերոջը, Սամոն մեռավ, էսի սաղ մնաց, ու սրաջեբից էլ դուրս է եկել, էքսպերտն էլ էդ պատասխանն է տվել։ Եվ, հոսա։ Ինչ է եղել, Կարինա։ Ты знаешь, как я тебя люблю, как я к тебе отношусь. Бог свидетель, я все делаю для того, чтобы тебе было хорошо, но у меня ничего не получается. Караса сосин чапатаэль. Ты хочешь, я уйду. Я уйду, а вы оставайтесь вместе, живите вместе, вам так будет спокойней. Караса сосин чапатаэль. Я везду чигидэ синчака оторвум, я форкотоган ворошума тунгал. Фарза. Ելի իրար մի սեք կերել, չեք կարողանում հանգիստապել, ինչի եք ինձ ընտրության առաջ կանգնացնում։ Գև ջան, իմ ասացնել ենա, որ քեզ չկանգնացնեմ ընտրության առաջ, թող ես սուսպուս գնամ, դու էլ ստիպված չլինես, իմ ու քո որդուն միջև ընտրություն կատարես։ Ոչ մի տեղ էլ չես գնա, մտքիցդ հանի այդ հիմարությունները։ Ես կեզ լավ եմ հասկանում, ես երկու օր է լակոտի հետ կխոսեմ, դու ավելի լավ այն կոնյակից բեր, մի քիչ հանգստանաք,
Ուզում ես միտեղ գնանք։ Չէ, գե ոչ հավես ունեմ, ոչ տրամադրություն։ Հելը մի րոպե։ Այդ երկու միլիցեքն էլ ջահել են եղել 90-ականներին։ Երեխա են եղել։ Ոչ քարերի, ոչ էլ մենթանոցի հետ կապ չեն ունեցել։ Հա, Քերոբ ջան։ Վաո, նաստո համոզված ես, որ էքսպերտը տոչնի է տվել։ Լավ ջան, չի մոնայի չի ասի։ Համեր մեր մարդկանց միջոցով մի քիչ բաման եմ ուղարկել։ Այդ էքսպերտի կոպիան էլ մեր համորել են ուղարկել։ Որ համոզվի։ Հայելի արա, վաղո ինչ ես մտածում անել, դու հասկանում ես, մեզ ծաղ ռասկլադն է պետք։ Մանամանդ, ես մենթերը են ժամանակ կապ չեմ ունեցել, ես գործի հետ։ Դու պարզել ես, դրանց խի են խպել, կարող ա քարերի մոմենտով են խպել։ Չէ, լավրընդ, հլը որ ոչ մի քայլ չեմ արա, ասիմ էդ իրար էդ քննարկենք, հետո ջոգեմ ինչ եմ անում։ Իսկ են դեպուտատացում ինչ ասում, էդ ոնց եղավ, որ իրա ուբեկտում էդ մենթերին խպեցին, էդ ինչ ա, պատահական նատկլատկայա եղե։ Հլ էդ հաստավզին կվերցնես, կբերես մոտս։ Քերոբ ջան, ուզում ես ես իրա հետ խոսամ, սաղ տոշնյով ռազմորն առնամ, հետո քեզ ասեմ։ Հիմա ես ամեն ինչ ուզում եմ իմանալ մեռնողի ու գորի մոմենտով, ով են, ինչ են, ում հետ են առել տվել, ինչով են շնչում, ում հետ են հելնում նստում, ինչեր ունեն, տուն, տեղ, ոբշիմ, վսյո, որ իմանանք թուլ տեղը որտեղը, որտեից սկսենք։ Հասկացա, ցավը տանեմ, բայց մի բան ասեմ, լավ ջան, արիլը ռասպիստներից խաբար չանենք, դե առանց հետ էլ 25 տարի անցել, գիտես ինչ թեմա է, միաց սաղ տոշնի դուրս գանք քարերի վրա, հետո նոր արդեն ախպերությանը խաբար կանենք, գիտես, որ հանգարս միատ կիկս տվինք, հետո ասնավանի չենք ունենալու։ Վաղո, ոնց էր որոշել ես ինձ խրատ տաս, հա, խելք է սովորեսնա, չլինի ինձ ու քեզ խառնել ես, թե արդեն ինձ ու քեզ հավասար ես զգում։ Չէ, լավրն ջան, ես իմ տեղը լավ գիտեմ, քանի որ թեման իմն ա, աչոտ տվողն եմ ես, պրոստը ես ուզում էի, որ ես ամեն ինչը լավը վերջանալու դեպքում, դե սպա օգտագործեիր։ Ինչի համար, վաղո, քեզ աբիավ կանելու։ Խի, արժանի, չէ։ Լավ, դրա մասին մենք խոսենք, դու գործը տերը, հետո կխոսենք քեզ կառանավատ անելու համար։ Հա, Միչալոց, լավ հիշեցի, իդ ինչ ծյուրկ է քեզ ունեցել Ռուբինայի հետ։ Չհասկացա, ինչ ծյուրկա, այն քո ասած թեման եմ քննարկել։ Կարո՞ղ ա Ռուբինան քո համար Միշոյի ստրիպտիս պարողներից ա, չես ջոգում, որ ինքը մեզ համար լուրջ թեմա է, լուրջ հարցեր ա լուծում, էդ ինչ նամիկատներ ես արել, ինչ ձևի ես խոսացել, թե իր կապերից կուրսի չես, դատարկ տեղը պրոբլեմ է սարկում գլխիդ։ Չէ, Քերոբ, մտկովս էլ չի անցնում, պրոստը որ սկսես պոչ խաղացնել, թեթև ջղայնացա։ Որ ջղայնանում ես, սառը ջուր խմի, հանգստացնում ա, իսկ կանանց հետ առավել ևս շփվել ու խոսելու ձև սովորի, ինձանից էլ քեզ խորհուրդ պետք կգա, մանավանդ որ կարոնայի պրիտենզիա ունես։ Եղավ, ցավը տանեմ, հասկացա։ Կրնա, արի,
Նստի, նստի։ Բարև Գառնիկ։ Ո՞նց ես։ Բարև Գոր։ Ես դու ես։ Ինչ կա։ Ես եմ Գառնիկ ջան։ Հոսալու բան կա հետդ։ Գառնիկ ջան, ճիշտ ասած չեմ ուզում որ ստեղ մեզ իրար հետ տեսնեն։ Ճիշտ ասած ես էլ։ Գառնիկ ջան, ուզում եմ հետդ խոսել մի քանի բան։ Ինչքան գիտեմ նախկին աշխատող ես եղել ոստիկանության։ Ջան, ես մենք նախկին չենք ելնում։ Հա, նախկին եմ։ Ընկեր, կներես, որ այդ հարցը տալիս եմ, բայց իմ համար դա կարևոր է։ Ո՞նց ես դառնա նախկին։ Այդ ինչ պատմություն է։ Ինչի համար։ Որովհետև ես համոզված եմ, որ շատ անգամներ արժանի տղերք ու նորմալ ոստիկաններ ուղղակի հեռացվում են համակարգից։ Անցյալ անգամ ձեր օբյեկտում այդ միջադեպի ժամանակ ես հասկացա, որ համակարգում աշխատել ես և շատ լավ զգացի քո վերաբերմունքը դեպի մեզ։ Ուրեմն ինձ ասա, ինչ գործ ունես այդ սրիկայի մոտ։ Ճիշտ ասած, չեմ ուզում հիշեմ, թե ոնց վարվեց իմ հետ իմ հարազատ համակարգը, այն բանից հետո, որ ես անվերապահորեն ծառայում էի պետականությանն ու օրենքին։ Ընկեր, ես հենց այնպես չեմ հարցնում։ Դու պատմի ինձ, ես այդ ամենը կփորձեմ ղեկավարության մոտ ճիշտ ձևի ներկայացնեմ։ Կարող է մի բան ստացվի, էլի։ Գոր ջան, ես լսել եմ քո մասին։ Գիտեմ, որ դու ճիշտ ոստիկան ես, ղեկավարության կողմից ընդունված մարդ ես։ Բայց մեկա, դու նույնիսկ չես կարա ինձ օգնես։ Կաշարք մաշարք ես վերցրա։ Չէ, եթե վերցրած լինեի, կիմանայի գոնե ինչի համար են ինձ ազատում գործից, որ ընտանիքիս պահելու համար եմ վերցրել, ոչ թե հիմա սովի պետք է մատնվեին։ Դրա համար ես այդ Վարդգեզի մոտ հայտնվե։ Բա էլ ինչի, տուն պահելու խնդիրը, երեխաները ուտել են ուզում, կինս հիվանդ է, վատառող չէ, մորս օպերացիա պետք է անեն։ Ես ամբողջ կյանքում համակարգում եմ աշխատել, ուրիշ ոչ մի բան անել չգիտեմ։ Պարզ է, ամեն ինչ ինչ-որ միշտ։ Հիմա պատմի ինչի համար են հեռացրել։ Անցյալ տարվա միտինգը հիշում ես։ Հա, հիշում եմ։ Հիշում ես այն լիպկանակ, որ վրա էին տվել, մենք էլ շղթակապած կանգնացեինք։ Հետո։ Դրանցից մեկը հասավ վրես, պագոնս պոկեց, վերնաշապիկս ճղեց, եղունգները մտցրեց ստեղս, եթե ամը չլինի, իմացուց է գտան։ Ինչ խփել ես դրան։ Դա չէ այ աղբեր, ոչ մի դեպքում, միայն օրենքի սահմաններում։ Կանխազերծել եմ օրնազանցին և բերման ենթարկել։ Ծառայական քննություն է եղը։ Գեստապոն էր անձամ, կանչին ինձ ասուբի ու ունենց ներկայացրին, ոնց որ այդ միտինգավորը ես եղած լինեի։ Են ոստիկանները, ովքեր որ փախան, դրանք դարձան լավ տղա, իսկ մենք, որ մինչև վերջ կանգնած մնացինք, մենք դարձան քավության նոխազ։ Ես քեզ հասկացա, Գառնիկ, եթե պատմածը ճիշտ է, ես քեզ խոսք եմ տալի, որ ճշմարտությունը կհասցնեմ վերև։ Դու գիտես, որ շատ անգամ ոնց են մութի տանում, կարգին տղերքի վրա քար են գլորում։ Լավ, ընկեր, կլինի թե չի լինի, դա հարցի մյուս կողմնա, դու մենակ դրա համար չես եկել։ Դու ասա տեսնեմ ես ինչով կարամ քեզ օգնել։ Սաղստը այն։ Հա, լավ եք։ Դե նստեք։ Վաղո ջան, մի խոսքով տղերքը սաղ կուրսի են,
ոնց որ պետքն է, այտենց էլ կանենք։ Լավ, թողեք, ուրեմն լսեք։ Աբրանքի պարծաները լրիվ մեծացնում եք։ Ռադաժները լրիվ մեծացնում է Սիդո։ Մնացած սաղ տասով կեքը Սիդոն ձեզ կբացատրի։ Նայեք, ձեզ զգուշացնում եմ, հանգարց կապիկ լամիս չլնեք, թե չէ փիս կպատժեմ։ Գիտեք ում խոսքն եմ ասում։ Մնացածներ Սիդոն սաղ ռասկլատը ձեզ կբացատրի։ Սիդո, ռեգուլիրովկեն կանես ու ինձ կուրսի կպահես։ Եղավ, ցավը տանեմ։ Այն բանդաժների բանի պարտիան ինչ եղավ։ Սաղ նորմալ է։ Դե նա ինչ ես անում, աշկատող չանես հանգած։ Էս էլ է կարևոր բիզնես, հա։ Դե մենք գնացինք։ Նստեք, նստեք, բրծունս կզանգես։ Եղավ։ Ուրեմն լսեք, ախպերներ, սենց է, խաղի կանոնները փոխվում է, աբրանքի պարտիաները մեծացնում ենք, դե բնական է, փողն էլ շատանում է։ Բարնիկ ջան, ես ուզում եմ, որ դու ինձ ճիշտ հասկանաս, պրոստը, որպես կոլեգա ինձ օգնես։ Ասա, Գոր ջան, եթե կարամ, ես կօգնեմ։ Դու հիշում ես ձեր օբյեկտում, ընկերոջս սպանությունը ու իմ վրա կատարված մահափորձը։ Հա, ոչ չէ, մեծ շուխուռ էր, մինչև հիմա էլ խոսում են։ Հենց այդ խոսակցությունն է ինձ հարկավոր, ով է խոսում, ինչ է խոսում, ոնց է խոսում, ում հետ է խոսում, ինչ են քննարկում, գիտես դու ոստիկան ես եղել, ցանկացած մանրու Գարնիկ ջան, ուղղակի ինձ կօգնի, որ այդ գործը բացեմ։ Լավ, ես քեզ հասկացա, Գոր ջան, կփորձեմ քեզ օգնել։ Մենակ խնդրում եմ ապեր, շատ զգուշ եղի, որ հանկարծ քո վրա կասկած չբերես։ Եղավ։ Դեք տեսնում ենք։ Ստավկեն անում ենք մեծահարուստների ու պաշտոնյաների երեխեքի վրա։ Դե գիտեք, սաղ պուզատիների հաբրգած լակոտներ են, պլոտնի նստեցնում եք սաղին դեղի վրա։ Սկզբից գիտեք ձևը, տղերք, ձեր մարդկանց միջոցով հյուրասիրում եք, բան եք անում, հետո ինձ համը ընկավ բերանները, կոնկրետնի սկսում եք ծախել դեղը, հետո կամանց կամանց համ դոզան կմեծացնեք, համ էլ գինն եք ավելացնում, ու ամենակարևորը, տոշկում եք դպրոցների ու ինստիտուտների վրա, նամանավանդ այդ ավակ դպրոցների, կարաոկեների, դիսկոներն ա, քլաբներն ա, դե գիտեք ինչ պետք ա անեք։ Սիդո ջան, ցենտր տարբերակ ա, համ փողը շատ կլնի, համ էլ վարվելու դեպքում սրանց պապաները իրանց թուրլեքին փրկելու համար մեզ էլ կանեն, ծայրահեղ դեպքում ընդե ցուցմունք տվող չենք ունենա, էլի ախպերս։ Ապեր կարող ա մեջները երեխա մերեխա լինի, ոչ ուզենան դեղ անեն։ Չես ջոգում, որ այդ վաղտ ինչ պտի անես։ Վեգալում ես վիսկին, դեղը խառնում ես մեջը, տալիս ես խմումա ու գնաց։ Ասկացա։ Ու բացի դրանից, ամենակարևորը չմոռանաք, կայֆը ծրում եք դպրոցներում, մեծացնում եք կլիենդատուրան։ Այս ամեն ինչը ինչ է արա, ես ձեզ պտի ասեմ, արա, չեք ջոգում, ինչ պտի անեք, դեբիլ եք արա դուք, չեք ուզում, արա մի քիչ փող աշխատեք, լավ ավտո քշեք, կայֆավատլեք, տո ջան դամ արա դրանց երեխեքը, փող ունեն, թո կայֆավատլեն, թո սատկեն արա, ձեզ ինչ արա, թե ամեն ինչը պտի ասեմ արա, կարևորը, որ մենք փող աշխատենք, դուք կայֆավատլնեք, ու ես ինչը որ ասում եմ, ախպերներ, ասում եմ, այդ ձեր համար, ձեր կայֆի համար։ Սիդո ջան, այդ սաղ հասկացանք, աբարոդի դեպքում մեր փողը նույնն ա մնում, թե սաղ փոխվում ա էլի։ Ես տենց հարցեր չեմ լուծում, դու գիտես որոշողը ով ա, ես ձեր կարծիքը կփոխանցեմ։ Սիդո ջան, տղա աղջիկ տարբերություն կա ախպերս։ Արա, հո դու խոտ չես, կայֆի համար ինչ տարբերություն իրան ով ա օգտագործում, հեսա վերջի զանգա, վիպուսնոյա, բանա, գալիսա, ցրեք էլի արա, մենակ փողից եք խոսում արա,
Հլմիա ձեր գործն արեք, նոր կորոշենք փողը։ Ու հիշեք, ինչքան кайֆը շատ ցրեք, այդքան էլ շատ փող կառնեք։ Ոբշեմ ջոգում եք, ինչ եմ ասում։ Ու այն մեկին էլ կփոխանցեք ձեր ընկերոջը։ Ու լսեք, արա զգուշացնում եմ ամենակարևորը։ Փողերը հանգարց, սրոկից ուշացրեցիք, ոտներդ կջարդեմ։ Պարոն գնդապետ, թույլ կտաք։ Արի, արի, եկեք։ Նստեք, պարոն փող գնդապետ։ Շնորհակալություն։ Պարոն գնդապետ, իմ անմիջական ղեկավարությամբ, իգիտությամբ զեկուցագիր եմ ներկայացնում առայն, որ ոստիկանության մայոր Գոր Վարդանյանը իմ նկատմամբ կատարած ոտնձգության և պատգամավորի անչափահաս որդի Սմբատ Վարդգեսի Մկրտչյանի նկատմամբ նույն Գոր Վարդանյանի կողմից պաշտոնական դիրքի սահմանները չարաշահելու վերաբերյալ։ Տվեք զեկուցագիրը։ Այդ տղա ես ոնցով բժիշկի ձեռագիր լինի, ինչպես էր ձեր ազգանունը, Լիլոյան։ Այո, պարոն գնդապետ։ Պարոն Լիլոյան, զեկուցագրում նշված բոլոր փաստերը իրականություն է։ Դուք ոչինչ չեք չափազանցրել։ Ոչ, պարոն գնդապետ, դեռ մի բան էլ պակաս եմ գրել։ Միթե դուք Վարդանյանի մասին չեք լսել, դա զարմանալի կլիներ, չէ՞ որ նրա ծառայողական գործողությունների ընթացքում կիրառված մեթոդները բոլորին է հայտնի։ Շատ վատ անուն է ձեռք բերել, այսպես ասած բեսպրիձել, և խայտառակում եմ մեր ոստիկանների պատիվը, այս համազգեստի պատիվը, պարոն գնդապետ։ Անկեղծ ասած, այդ հերոսի մասին մի քանի լուրի մականջին էլ է ասել, բայց ես առիթ չեմ որոցել նրա այդ գործնապես շփվելու։ Զարմանալի է, պարոն գնդապետ։ Դե ոչինչ, Լիլոյան, ես հուսով եմ, որ քո ներկայացրած զեկուցագրով ես ավելի մոտիկից կծանոթանամ և կճանաչեմ այդ անձնավորությանը, եթե ձեր բերած փաստերը նորից են կրկնում, իրականություն են, ապա նման մարդիկ իրավունք չունեն համակարգում աշխատելու, նման մարդկանց տեղը այլ կերպ է կոչվում։ Ալե։ Իհարկե, բարև գործ է։ Բարև գործ։ Ոնց ես գործ չէ։ Լավ է։ Լավ է։ Դրամացիան ոնց է։ Լավ։ Կարո՞ղ եք հեռախոսը ասել։ Դեռ ոչ, papai մոտ եմ, ուղղակի ես էլ երեխեն էլ հագուստի կարիք ունենք, եկա որ վերցնեմ։ Համել ձկներին պիտի կերակրեի։ Ինչ, ես դուք եք բան։ Հա, ննջասենյակում էր դրված Սամվելի մայից, հետո տեղափոխեցի այստեղ։ Ինչ չգիտեիք, չի ասել։ Երեխեն ուրա։ Տանն է դայակի հետ։ Հանդեղ։ Լավ, մետ կոֆե դիր երեխեն։ Պաստոն են Սամվելը ձգել ա պահել, հա։ Ես է տակվարյումը ուղակի ատում եմ։ Բերեց ում հերիք չի։ Դրես ննջասենյակում, ամբողջ գիշեր այդ թթվասնի ձայնից ու այդ լույսից չեմ կարողացել քնել, իսկ Սամվելը ամբողջ գիշեր հիվանդագին նայում էր իրա ձկներին ու հիանում էր, այնքան էր սիրում այդ ձկներին, անգամ երեխուն չէր թողնում մոտիկ գար։ Ինձ քաղցր արա։ Բայց զարմացա, որ քեզ չի ասել, որ ձուկ ապահում։ Մի բան կխմես, Գորջան։ Էդ ինչ է, կոնյակ է։ Հա, Ծիրանի կոնյակ։ Ահա, կարելի է։ Վերցրու։ Ահա, ես ապաշակները տրամ։ Ես էլ այդ բաժակներն էի մանկալիս։
Ինչ որ բան է եղել։ Յանա ջան, դու գիտես չէ, որ Սամվելը ինձ ախորպես է եղել։ Գիտեմ, գիտեմ։ Ես էլ քեզ համար օտար չեմ եղել։ Հա, բա ոնց Յան ջան։ Դու իմ քուրն ես։ Իմ ընկերոջ, իմ ախոր կինն ես։ Գիտես չէ, ես Սամվելի հիշատակի առաջ պարտավորություն ունեմ, որ իր ընտանիքին տիրություն անեմ։ Մարդասպանն էլ գտնելու եմ համոզված եղել։ Ու ես միշտ լինելու եմ քո վերոխո կողքին, որ Սամվելի բացակայությունը հանկարծ չզգաք։ Ես գիտեմ, որ դու միշտ իմ կողքին կլինես։ Քուր, երևի ինձ ճիշտ չհասկացար։ Կներես։ Դե ինչ լույսան։ Ես իմ կյանքի փորձի շատ լավ եմ ճանաչում Գոր Վարդանյան տեսակի մարդկանց։ Հերիքա մի երկու գործ բացահայտեն, իրանք են որ կան։ Իշխանություն, պետություն, ժողովուրդը սա իրանց համար պարտքի տակ են, որ իրանք իրանց հանցավոր ճանապարհով հասնեն իրենց նպատակներին, բայց մենք շատ տարագարձակ անկում ենք եւ բացատրում, որ անփոխարինելի եւ անպատժելի մարդ չկա, ինչպես ասում են, կամ մարդը կլինի հոտվածը։ Պարոն գնդապետ, չեք պատկերացնի, թե ինձ համար ինչքան դժվար էր նման քայլի գնալ։ Ախր մենք նույն ակադեմիայում ենք սովորել, համակուրսեցիներ ենք եղել։ Մենք իրար հետ ենք մեծացել, իրար հետ ենք ծառայողական համակարգում անցել, բայց վերջի շրջանում այդ տղան զարմանալիորեն փոխվել է, պարոն գնդապետ։ Պարոն գնդապետ, շատ ինքնահավան է դարձել, ինք իրեն է սիրում, մեծամտացել, ինքն է որ կա։ Ես ուղղակի լավ չեմ զգում, մեր աչքի առաջ մեր ընկերը կործանվում է։ Ներողություն, պարոն գնդապետ, թույլ տվեք մի բան ասել։ Ինքը Գոր Վարդանյանը հագնում է ամենալավ խանութներից, ընդմիջում անում են ամենաբարձրակարգ ռեստորաններում։ Ես ուղղակի չգիտեմ աշխատավարձող ապրող ոստիկանին որտեղից այդքան միջոցներ։ Շատ տարօրինակ տղա է, ամենուր, ամեն տեղ տեսնում ենք տարբեր մարդկանց հետ, տարբեր, այսպես ասած, ավտարիտետների հետ ընկերություն անելուց։ Դուք պատկերացնում եք, համազգեստ կրող ոստիկանը շփվի նման կրիմինալ տարերի հետ։ Ներողություն իհարկե, նախայտառակում է ուղղակի նախարարության անունը, մեր անունը, ձեր անունը։ Ես ձեզ հասկացել եմ, Լույան։ Մենք զբաղվենք այդ հարցով, անհրաժեշտության դեպքում լրացուցիչ ձեզ տեղյակ կպահենք, իսկ հիմա ազատ եք կարող գնալ։ Շնորհակալություն, Շեֆ ջան, ինչով կարող եմ ձեզ ծառայել, ցտեսություն ձեզ։ Ջանա, ես քո հետ լուրջ բան ունեմ խոսալու։ Լսում եմ։ Դու սրանց ճանաչում ես։ Շնորհակալություն։ Չգիտեմ, չեմ կարողանում հիշել։ Լավ, սրանց հլը կվերադառնանք։ Յան, մի հատ կարաս հիշես սպանության օրը, որ գնացինք այդ օբյեկտ Լասկալան։ Այդ օբյեկտը ով ընտրեց։ Դու Սամվելը նախկին մտա եղել էիք։ Ես չէի եղել, ես առաջին անգամ էի, բայց Սամվելն ասեց, որ դուք այդտեղ հաճախակի եք հաց ուտում ու սիրում եք այդ օբյեկտը։ Ոնց, Սամոն ասել էր, որ մենք այդտեղ հաճախ ենք լինում։ Հա, ինչի այդպես, չէ՞։ Յան, այս դու գիտես այդ օբյեկտի տերը ով է։ Չէ, ճիշտ ասած պատկերացում չունեմ։ Այդ ռեստորանի տերը Ձյաձարամի ինգերն է,
Պարտնյորը են դեպուտատ Վարդգեզը։ Գոր մի հատ էլ ցույց տաս նկարները։ Այ հիմա հիշեցի։ Այս մեկը Վարդգեսի տղան է։ Շատ լկտի պահվածքով։ Մյուսին չեմ ճանաչում, իրանցից էր, եկավ տղայի հետ դուրս եկան, մեր տանը ինչ որ առիթ էր, Վարդգեսի հետ եկել էր տղան։ Լավ, հլը մի հատ բան կարաս հիշես։ Այդ դեպքի օրը, այս սրանք, հաշկովը տանգել են այդ ռեստորանում, ընդեղ եղել են։ Հիմա աղոտ եմ հիշում Գոր, բայց ինչքանով որ տպավորվել այդ օրը մոտս, ես իրանց այնտեղ չեմ հիշում։ Իսկ Սամվելը սրանց ճանաչում էր։ Հա, իհարկե ճանաչում էր, բայց Սամվելը դրանց տանել չէր կարողանում, ամեն անգամ դրանց անունը լսելիս հայհոյում էր։ Յան, մի հատ բան հարցնեմ, ինչքան որ հիշում ես ասա, Սամվելի ու Վարդգեսի միջև կոնֆլիկտ է եղել, ես չգիտեմ ինչ, կարող ականջի ձերով լսած ունես կամ տեղյակ լինես այդ թեմաներից։ Գոր ջան, Սամվելը քո մոտիկ ընկերն էր, դու չգիտես, որ նա տանը ոչինչ չէր խոսում։ Դե իհարկե Վարդգեսին տանել չէր կարողանում, բայց թե ընդհարում ունեցել է թե չէ, տեղյակ չեմ։ Լավ Գուրու ջան, ինչով կարամ քեզ օգնեմ ստեղ։ Ես արդեն արել եմ ինչ որ պետքն է։ Տաս ղար։ 12 քյալ 5։ Ղար 2 հատ ավել Քերուբ ջան։ Արա կարթա գալի որ մարդ բան խոսի։ Զիբիլա 18 բույ։ Քերոբ ջան 20.5։ Քերոբ ունենք, աստված չունի, 2 հատ ավել Քերոբս։ Ես լավ եմ։ Սանի գարը։ Քերոբ ջան, երևի քանշտամ։ Բա ինչ կանես, կտաս, գրի 4 անգամ։ Արա լավ էլ է, արա։ Աղբեր ինչի քողշտվիլ, Բորյան, բոլ ինչ։ Մի նեղվի, Ռուդո ջան, լավ կլնի։ Վաղո ջան, ոնց որ գործրետ լավ չի։ Միշո ջան, ինձանից ասնում է քանշտալը, ձեզանից էլ հանելը, ոնց որ գարը երևում արդեն։ Աղբեր, ոբշմ հույսըդ վերես չդնես, սաղ բազարը կանաչի է։ Մի հատ կծու խաշլամի հոտ եմ առում։ Արա աղբեր, խաղատ խաղա, խաշլամա, մաշլամա, չէ մի չէ, մի հատ է լիքի բիր։ Լավ խաղացեք, ինչ եք բազար անում։ Քերոբ ջան, դեմից ասել, 4 կարոլ եմ ցավոտ տանում։ Միշո, ոնց որ գարի հոտն առանք։ Էդ կան է քաշետ։ Գնացեք գարը առեք։ Քերոբ ջան, դե ուժը լսելի հոզորով չի, չի լնում հետդ խաղալ։ Ապեր նս դմակով մմակով էլի ցավը տան։ Ախպեր, հա ինչ էլ է, որ եղածը մի հատ գար չի, իր եղած չեղածով։ Քերոբ ջան, ինչ որ մարդիկ են եկել արծով մոտդ, ընդունում ես թե լարեմ եթան։
Ալա լալո, չեք ճոգում, որ ես մարդն եմ ամարդ։ Թողեք մի քիչ ադի խատելն էլ։ Թողեք հանգստանա մի քիչ։ Ասեք, թող գնան։ Ովքեր են, ի՞նչ հարց է։ Քերոբ ջան, ինչ որ գյուղապետա, գյուղապետի աղբերնա։ Էդ ի՞նչ գյուղապետա, ի՞նչ թեմայա, վաղո։ Այն վարդգզի գազի թեմանա, լավո ջան։ Գեղցիներին, որ հանել են ոտի, միտինգ բան էին անում, ինչ էին անում, ուզում էին Երևան գային, ճամփեկը փագեին։ Հա, ի՞նչ է, ո՞նց ես հրաշու դիտարը։ Դե փողով նակազատ եմ արել, էլի։ Հելը կան չի թող գան։ Քերոբ ջան, լսել ես էսի, որ գեղցին հարստանում, հա, Աստուն ասում է ասատուր։ Բարև ձեզ։ Անունդ ի՞նչ է։ Շավարշը անունն ես։ Վարդաբերի գյուղապետն եմ։ Ես էլ աղբերս է, անունը Արսեն։ Արա, ես զույգ-զույգ եք մանգալի, որ չկորեք շավը։ Թե վրեք տնս տղես բեր, արա։ Ընկեր ջան, նախ մենք քո մոտ չենք եկել, որ հարց ու պատասխան ունենանք։ Երկրորդն էլ Շավոն ասես, չէ՞ որ ես իր աղբերն եմ։ Լավ, թարգեք, արա։ Էդ ի՞նչ հարց կա, Շավար։ Լսում եմ։ Հարգելի Լավրենտ, կարող եմ խնդրել, որ առանձին խոսենք։ Արա, ես լրի ոնց որ Ռամստերդ խառնել եք, հա՞, այս սեղանապետիկ։ Ո՞վ ես դու, որ քերեպետ առանձին խոսաս։ Արա, ես քեզ ասի, չէ՞ որ մենք քո հետ խոսալու վաբշե բան չունենք։ Ոնց հասկանում եմ, ստե քերոփը մեկն է ու խոսնել իրանն է։ Ինչ ես ամպուշ կթալի նման ռոպեն մեկ մեջ ես ընգնում։ Վաղո նստի։ Իսկ դու տղա, բարդը չափավորի, հարցով եք եկել, դրա մասին խոսացեք։ Թե ստեղ առանձին խոսանք, թե ընդհանուր, դա ես եմ որոշում։ Շավո, ասա ինչ կա։ Հարգելի Լավրենտ ջան, հիմա ստեղ ներկաներից մեր ես ընկերը, Վաղոն, անարդար ձևի է իմ հետ վարվել։ Ես էլ իմացա, որ քո մոտիկներից է, որոշեցի էլ ուրիշ ոչ մեկի իր օգնության չդիմեմ, գամ քո մոտ, որ դու ասես մեզնից ով ա ճիշտ, ով չէ։ Հլը մի հատ ասատենան, Վաղոն, այդ ինչի է քեզ նեղացրել։ Մեր գյուղի տարածքում մի հատ պատգամավոր։ Վարդգեզը։ Հա, ոնց որ թե դու գիտես այդ պատմության մասին, Լավրենտ ջան։ Հա, Վաղոն ասելա, դու էլ ասա քեզ էլ լսեմ։ Կլնի աղբորս տեղ երկու բառով ես ասեմ։ Ապեր ջան, ունենց ձեզքի տղա ես երևում։ Բացի ապերելնելուց, ուրիշ ինչ կյանքով ես ապրում։ Մարդ եմ, երկու ձեռ, երկու ոտ, մի հատ էլ գլուխ։ Չես վախում, որ այդ գլուխը դվրիցդ կպոկեմ։ Կարաս, որ արա։ Ասացի թարգեք, խոսա Շավու։ Հարգելի Լավրենտ, ես չգիտեմ Վարդգեզը ձեզ ինչ թուլիմացության մեջ է գցել, թե մեր աղբերը ինձ ճիշտ չի հասկացել, բայց երբ Վարդգեզը ինձ կանչեց խոսակցության, ըտե իմ հետ վատ վարվեց, մեղադրեց, որ ես գյուղացիներին ոտի եմ հանել, հետո էլ գետին գցեցին, քաշքշեցին, վերջում էլ առանց ինձ լսելու, առանց ինձ խոսք տալու, մեր այս աղբերը ինձ վրա $10,000 շտրաֆ դրեց։ Վաղո, դու ասա։ Լավո ջան, սաղ սուտ ասում, սաղ ճշտով ա եղա, գեղցիներին էլ ինքը ոտի հանա, քաղաք բերերն էլ այդ միտինգները ինքը մոտի տալա։ Վաղո, դակազատ ունես։ Չեմ ջոգում, Ռուդո, ում պտի դակազատ անեմ, իմ խոսքը հասնավանի, չի։ Ինգեր ջան, մենք քո խոսքին չենք կարա չհավատանք, բայց ճոգում ես, չէ՞, որ իտոկը քերոպն է տալու։
Ինքը տոշնյո պիտի առասուտի տանի։ Չի հասկացա, Ռուդո, ես ինչ ես տալկա տանում։ Լավո ջան, դակազատ ունի Վարդգեզը, իր խոսքն էլ իմ համար ասնավան եղը։ Չեմ ջոգում, վաղո, այդ երբվանից հարիֆի խոսքը մեր կյանքում ասնավանի դարավ։ Հաստորեն խոսքը խոսքի դեմա, ոնց հասկացա դակլատ չկա։ Քերոբ ջան, դու գիտես, ես ճշտով ապրող տղա եմ։ Ռազ որ ասում եմ Վարդգեզը դակազատ ունի, ուրեմն էդի տենց է։ Սրանց էլ հասնում է։ Ես քեզ խորուրդ չեմ տա, բաբշե, անծանոթ մարդկանց հետ այդ ձև խոսեիր։ Թե չէ ինչ արա։ Թե չէ կարող է քո համար այս խոսակցությունը լավ չփորձնի։ Մեր տղա, դու խավիկ ես երևում, ինչով ես զբաղվում։ Ինչ ես անում ես կյանքում։ Թիկնապահ եմ։ Երևում է պարապած տղա ես, ում ախրանիկն ես։ Հա, սպորտսմեն եմ, թե ում թիկնապահն եմ, էդ էլ այդքան կարևոր չի։ Մենակ ասեմ, որ պաշտոնավոր մարդ է։ Դրա համար ես տենց խոսում, շեֆիդ վրա է հույսըդ։ Ես սաղ կյանքս ինձանով եմ խոսացել, ու հիմա էլ ինձանով եմ էլի խոսում։ Թե չէ աղբորս հիմա չէի լսի, ուստեղ չէի էլ գա։ Շեֆիս կասեի, ես հարցը մի անգամից կլուծվեր։ Լավ, քեզանով ես հարցերդ լուծում։ Հա, մենակ ինձնով։ Ուրեմն սենց Ռասուդի տանենք, մեր պապերի հին ադատով։ Թողենք Աստծո կամքին, դու վաղոն ադին-ադին բոյ կտա, որը հաղթի, ուրեմն ճիշտ է, բայց ստավկեն 10 անգամ բարձանում է, եթե հաղթես, պարտքդ ջրվում է, վաղոն էլ քեզ 100,000 փող է տալիս, եթե կրվես, ուրեմն դու ես պլատի տանում, ու այդ կալոնկայի թեմայով ծպտունը չի լսվում։ Համաձայն ես? Չէ, ես համաձայն չեմ։ Հա, համաձայն եմ ես։ Դե ինչ, տղամարդու խոսքը խոսքը։ Ախպեր, ես ինչ ես անում, թարգ դու։ Հանգիստ, ցավը տանեմ, ես գիտեմ ինչ եմ անում։ Քերոբ ջան, քո խոսքը օրենք է, բայց ես ես գյադուն հավասար չեմ։ Կլինեմ տեղ ուրիշ մարդ անեմ բոյի, մնացածի մարդը լատվի չեմ։ Ինչ կասեք։ Հա կլնի, ոնց որոշես։ Ոնց կասես, քերոբ ջան։ Եղա վաղո, քո տեղը ով ա կռվում։ Իշո դեմ չես, որ Սիդոն էլի։ Ապեր կկռվես Սիդոյի հետ։ Ապեր ուզում եք երկուսով եկեք, խնդիր չունեք։ Կլնի ապեր, Սիդո հել։ Thank you.
կփի կանգնի կանգնի միա մերա քո լավ երիկա Ախ բորս պալիկ գոնե մի հատ բժիշկ կան չեք Շաբո Այսօր աստված ոչ որ ձեր կողմից չէր Ես քեզ չեմ վրազացնում բայց մի երկու ամսից փողը կփակես Ախ ես այդքան փող այդ տեսա փողը չունեմ ինձ 100 000 դոլար որդից Տեղած չղածս էլ ծախեմ ինձ էլ երեխեքի զալոգ դնեմ ես այդքան չեմ կարող հավաքել Այդ արդեն քո պրոբլեմն է։ Նա իշո չի դա չմիացնեմ։ Ախպեր։ Գոնե մի հատ բժիշկ կանչեք։ Լավելի գոնե մի հատ բժիշկ կանչեք։ Ասեմ։ Իս չի։ Չեր սպասում։ Ճիշտ եմ որ ասում, չէ։ Բանա եղել։ Առանձնապես չէ։ Բացի նրանից, որ ամբողջ աշխարհով ինձ խայտարակ ես արել։ Նստի։ Ճոճան, բայց ես ինչ եմ արել։ Լևոն, ես հասկանում եմ, որ դու արդեն մեծ տղա ես, դու էլ քո կյանքն ունես, հետաքրքրություններ ունես, բայց լավ մի բան հարցնեմ, դու քո տանը քեզ վատ էիր զգում, հերիք չի տնից գնացել ես, հլա ուրիշի տանն էլ ապրում ես, ես ում տունն է? Պապ ջան, ես իմ ընկերոջ տունն է, ով հիմա Անգլիայում է սովորում, ինքն էլ թույլ է տվել, որ ժամանակավոր ապրեմ իր տանը. Լավ, այդ ժամանակավոր ասածը ինչքան ժամանակա, հմ? Լավ, դու ընտանիք չունես, դու ընտեղ չունես, որ ընկելես ընկերների տանն ես ապրում, ասենք ուզում էիր մենակ ապրեիր, ինչ ես քեզ համար չէի կարա տուն վարձեի, ինչ ես ինձ խայտարականում? Պապ ջան, տուն էլ ունեմ, փառք Աստծո, քո նման հեր էլ ունեմ, բայց ընտանիք չունեմ, դրա համար էլ որոշեցի հոգսը թեթևացնեմ։ Ինչ, քո ասած մեզ տղա եմ, մի կերպ գլուխս կպայեմ, որտեղ էլ դժվարանամ քեզ կդիմեմ։ Նորից նույն երգը լովիկ, չեք կարում հա իրար հետ յոլա գնալ։ Ինչ է արել քեզ այդ աղջիկը, կարաս ինձ մարդավարի բացատրես։ Նորմալ ա պապ, ոչ մի բան էլ չկա, ուզում ես, որ ինքը մեր տանը ապրի, ես ով եմ, որ համաձայն չլինեմ։ Եր, ախ բերես, բալուս, լավ, դու ասա, ինչ կա։ Ես ինչ չէ, անցոր բուսաբանական այգի է կացել եմ, ընդհանրապես, դու մսի ծավիկ 11-ին նվեր, ոչ թե։ Ել մի սկսի անցի համար տոնցում ես տոնում, աղջիկը այդ մի կաբինետում աշխատել է ապես ենց հարնելու, մի երկու տարի ես ես գնա, կգասկու տենաս աղպերը ես բիգուծիներով նստած ապել։ Բայս ուրա։
Այս ժամին ստե ինչ պետի անի, դու ման գնանց հաղպեր։ Այն ինչ կապ է, ով բանման չեղ է, կավա պողում ապետ, հա? Հա, դուրլը։ Հան, յանի գիտես չեմ տա։ Նա, լավ էլ հարուստ ես հանը։ Հա, բաղո իմ աշխատավարդն էլ օպերի աշխատավարդ։ Նալոգը։ Ինչ կա ախպերս, լասը տնեմ։ Հատ ջուր մուր ինչ ունես, կամ պեպսի ջուր սոյոկ մոգ։ Հան, ապեր, պեպսի խմի։ Դավ, հնովսի, ինչքան ժամանակ ստեղ աշխատում ես։ Ապետ եմ յոթ տարի կլինի էլի։ Հավա գործմարձես ճարի ուզում ես տեղափոխվեմ։ Ասեմ, որ չէ աղբերս, լավա, հարմարվել եմ, յանանկա, ծաղիկները կա, արդեն տես ջրում մշակում եմ, հնենց որ ես ինձ թե լավ եմ ազգում։ Դավ, էլ սպասի, խոսալու բան ունեմ հետ, մարդ բան չկա ասեմ։ Չէ, ապե, ժամի մարդ չկա արխային։ Դավա, դու ձյաձյարամի բիզնեսներից չոտքի կուրսի ես, ինձ մի բան է հետաքրում, կարես ասես, այն դեպուտատ Վարդգեզի հետ ինչ հարաբերություններ ունի, պրոստը բիզնեսա, թե կրիշ մրիշականում։ Ես կարող ասում ես մասնագիտությունդ փոխես, ապա ինչքան գիտեմ, բիզնեսը քեզ չէր հետաքրքրում, հավա պայմա ես ուզում եկալ ես ձյաձյարամից։ Դավա, մի հատ լրջացի ու հարցիս չոտքի պատասխանի։ Ոնց թե ով ես, Լավիկ, ես աշխարհում դու ինձ համար ամենաթանկ մարդն ես, դու իմ տղեն ես, ես ինչ ես ասում է տղա։ Պապ ջան, էլի եմ ասում, ամեն ինչ նորմալ է, ու թող հիմա ամեն ինչ մնա նրանց, ոնց որ կա։ Լովիկ, բալա, դուք երկուսդ էլ ինձ համար շատ թանկ մարդ եք, ինչի եք ինձ ընտրության առաջ կանգնացրում։ Ես քեզ լավ եմ հասկանում, դու մամայի մահից հետո չես կարողանում համակերպվել այն մտքի հետ, որ իմ կողքին ինչ-որ կին կա, բայց հասկացի, ամեն մարդ այս կյանքում իր տեղն ունի, ու ոչ ոք քեզ չի ստիպում, որ դու մամայի փոխարեն Կարենային ընդունես։ Ոչ Կարինան, ու ոչ էլ որևիցե մեկը, ոչ իմ, ու ոչ էլ առավել ևս քո համար, երբեք չի կարա մամային փոխարինի։ Իսկ Կարինան, ես ընդհանրապես չեմ հասկանում, թե որ արժեքների համար հայտնվեց մեր տանը։ Տղա ջան, այ որ մեծանաս, հասնես իմ տարիքին, կհասկանաս, որ երբ մարդ մեծանում է, ծերանում է, չնայած ես այդքան էլ ծեր չեմ, բայց տղամարդը առանց կին չի կարող ապրել, իր կողքին պիտի կին լինի։ Պապ ջան, լավ ասեցիր, կին։ Չեմ հասկանում, լավ, ինչ ես ուզում դրանով ասես։ Լավ էլի, պապ ջան, հլը ժամանակը չի, բայց խոստանում եմ, որ մի գեղեցիկ օր քեզ ամեն ինչ կասեմ։ Լավ, ես պահանջում եմ, որ դու ինձ բացատրես, բացատրես, թե ինչ ակնարկներ ես անում, ինչ-որ բան կա, որ ես չգիտեմ։ Պապ ջան, դու գիտես, ես քո տղեն եմ, ու իմ խոսքն էլ խոսք է քո նման, եթե ասեցի, որ կասեմ, ուրեմն կասեմ, բայց հիմա չէ էլի, հիմա թող ամեն ինչ մնա նենց, ոնց որ կա։ Մի խոսքով, չես ուզում տուն գաս։ Չէ, հիմա չէ, ինձ մի քիչ ժամանակ տուր, խնդրում եմ։ Լավ, Ալես, թող քո ասածը լինի, ես կհամբերեմ։ Ապա չեմ ջոգում, խես ինձ կասկացում, ինչ-որ բան կա։ Հլը մի բան չէ, հեսա հերթով կասեմ, հետ հանգստացի, ինչ-որ քեզ ասում եմ, հետ կողքի աչքով դու էլ հետի անալիզարը, հեսյա։ Ինչ-կիշ վերաբերվում է կասկացին, դավա,
Էդ իմ մասնագիտությունն է, ես բոլորին էլ կասկացում եմ։ Սպանություն բացելու համար պիստոն չէ, ձյաձյարամ չէ, ով ուզում ա լինի, բոլորի վրա էլ պետք է կասկածեմ։ Ապա ինձ էլ ես կասկացում։ Արա, ես քեզ ասացի լրջացի, չէ՞ էլի սկսեցիր հիմար-հիմար դուրս տալ։ Տես հլը դով, հլը մատ գլխից զորտուր, ինչ եմ ասում։ Կասկացելի չի, որ Վարդգեզի ու Արամի նման փոխհարաբերությունների սահմաններում ինձ ու Սամոյին իրապեսում կրակում են հենց Վարդգեզի օբյեկտում։ Հա, բայց… Դավա, սուս մնա ու լսի մինչև վերջ։ Ընդունենք Յանի հետի պատահականություններ։ Հիմա հասկանում եմ ինչ պետք է ասես։ Այսինքն ցանկացած օբյեկտում կարար է դիլներ։ Բա ոնց հասկանամ Վարդգեզի, մեկ էլ իր լակոտի պահվածքը, որ մենք գնացինք դեպքի վարը զննեինք այդ նույն օբյեկտի բոլոր կամերաների զապիսները, ինչ որ շարքից դուրս եկան։ Ու իրանց ասելով, ոչ մի զապիս չի եղել, չի պահպանվել ու չենք կարա տրամադրենք, ու ավելին ասեմ քեզ, իբր կամերաները միացրած են, բայց չեն աշխատում։ Դա գիշնի չի, եթե Վարդգեզն ու Արամը մոտիկ ընկերներ են իրար, ուրեմն Արամի խաթր Վարդգեզը պետք է ամեն ինչ աներ, որ այս գործը մենք ավելի հեշտ կարողանայինք բացահայտենք։ Իսկ հիմա լրիվ հակառակ պատկերն է, ամեն ինչ անում են, որ մենք չկարողանանք։ Մի քայլ գնանք առաջ։ Երկրորդ, մենք այդ օբյեկտ ընդհանրապես չենք եղել, այսինքն ես։ Եվ այդ օրն է, որ պետք է գնայինք, օբյեկտի ընտրությունը արել էր Սամվելը, ու լրիվ պատահական։ Եվ երրորդ, ինչ որ վերաբերում է ձայձարամին, մի տարօրինակ ձև էլ ինքն է պահում իրեն։ Արի ընդունենք, որ իր հնարավորությունների տեր մարդը հիմա ամեն ինչ պետք աներ, որ այս պահանջությունը բացահայտեր, օգտագործել իր բոլոր հնարավորությունները, կապերը իշխանական թևերի հետ, դու ինչ որտեղ պարգևներ փոխո ստանալ այս գործը բացահայտելու համար, մի տարօրինակ ձևի մաթեմատին չի խփում։ Սամոն իր պահած մեծացած երեխան էր, չէ՞, հետո իրա փեսեն քաշվել է մի կողմ ու ոչ մի բան, մենակ հենց իր տենում է, Գորջան ինչ կա, ոնց կա, խաբար կա թե չկա ու վերջ, էլ ոչ մի բան չի խոսում։ Բացի դրանից էլի բան էլ կա, պրոստը շատ չեմ ուզում հիմա քեզի ասեմ, չծանրաբեռնեմ, պրոստը մի հատ դու արի հիմա կենտրոնացի, ինձ պետք է պատմի Վարդգեզի ու Արամի ընդհանուր գործերի մասին, իրանց հարաբերությունների մասին։ Ինչ հետաքրքրում քեզ, ախպերս ասա։ Դավո, ամեն ինչ ախպեր, իրանց գործունեությունը, իրանց համաձայնությունը, անհամաձայնությունը, վեճերը, ինչքան տոկոսային հարաբերություններ ունեն բիզնեսի մեջ, ինչքան փող են առնում, ուր են ետում, մի խոսքով, ինչ կա, ինչ գիտես։ Բարև Արամ ջան։ Բարև, բարև Արամ ջան։ Բարև Արամ ջան։ Նստի, նստի։ Բարև, լավ ջան։ Լավ, արի, լավ, լավ ջան։ Լավ, մի հատ կոնյակ լցեմ։ Ո՞նց ես, բիզնեսը ո՞նց է։ Նորմալ, ախպերս, շնորհակալ եմ։ Դու ո՞նց ես, Լավրեն ջան։ Փառք աստծո, պակաստեղ չկա։ Ինչով կարամ օգտակարանեմ։ Կարաս, Արամ ջան, կարաս։ Մի հատ թեմա կա, որ քերոպին շատ է հետաքրքրում։ Ուշադիր լսում եմ, Լավրեն ջան։ Ինչով կարամ ծառայեմ։ Հլա ինձ մի բան ասա, Արամ, այն միլիցա գորը ձեր տղին, հա։ Հա, Լավրեն ջան, մեր մահացած ընկերոջ տղեն ա, իրա հերն էր մեր ընկերը, Հարութը։ Էդ ինչ խփոցի պատմություն ա Վարդգեզի օբյեկտում։ Է, գիտես, հեսուս խփեցին, որն էլ մի կերպ սաղ մնաց, հավագոնը էդ երեխում բան չեղավ, ողջ մնաց։ Էդ սաղ գիտեմ, շնայց ասում են, լավ մենթը մեորդվի մենթն ա, բա էդ էլ իրա ճակատագիրն ա, որ սաղ մնաց,
Բայց ճիշտը որ ասեմ, ինձ այդքան այդ խփոցին չի հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է թե ինչի են իրանք խփել։ Օրինակ դու ինչ ես մտածում։ Ինչ ասեմ, Լավրեն ջան, այդ հարցը մեզ էլ է շատ տանջում։ Բայց դե ոնց գցում բռնում ենք, չենք կարող գլխի ընկնել։ Խիալամ, քիչ պատճառ կա։ Չեմ ջոգում, վաղո։ Ինչ ես ուզում դրանով ասես, որ… Ուզում եմ ասեմ, Արամ, որ փես հետ սուրբ չի եղել։ Ու այս վերջի ժամանակները լրիվ ռամսերը խառնել էր։ Սաղին կապել էր նալոգի վրա, ով էլ չէր ենթարկվում, Քերեբ ջան։ Էն էր Սահակի նման, բամոն էր գցում ջեբը, բագաժ էր անում։ Թե չես իմացը փես հետ ինչ կռիս է եղել, Արամ։ Վաղո, դու խոսում ես մեռած մարդու մասին, որ համել իմ փեսեն է եղել։ Ես էլ քո մանկլավիկներից չեմ, ես ի՞նչ ձև ես խոսում։ Բարերի չափը կորցրել ես։ Չհասկացա, Արամ։ Հլա հանգստացի, Վաղո։ Արամ ջան, երևում է սրան գիշերը ընկերուին նեղացրել է։ Մի քիչ կոպիտ ձևի ասես։ Նո, հասկացա, ախպերս։ Դու հանգիստ նստի, լսին։ Ուրեմն Վարդգեսն ու ձյաձ Արամը ես մի 3-4 տարի է այդպես բիզնես ունեն ընդհանուր։ Համ Վարդգեսը ունի բիզնես, որի մեջ ձյաձ Արամն է փայ, համ ձյաձ Արամը ունի բիզնես, որի մեջ Վարդգեսն է փայ։ Ոբշի բիզնեսում։ Չէ, ախպեր, ոբշի բիզնեսը չէ, մի քանի պոզիցիա կա, որ Վարդգեսը մեջն է։ 50-50-ով։ Չէ, միտեղ են 50-50։ Իսկ ինչ վերաբերում է իրանց ընկերական հարաբերությունները, սովորական էլի քաղաքի վայրան։ Ջահանջիգյար, սաունա, ցավը տանեմ, աղջիկ է, կարիքներին տուն գնալ գալ, տենց էլ է։ Դավո, պաստորեն, եթե քո ասացովը, ուրեմն Սամոն ու Վարդգեսը իրար գիտեին։ Այ ախպեր, ո՞նց գիտեին, այդ գիտելը մի քիչ լայն վայրան տես ասում դու ապե, էնե ո՞նց գիտեին։ Չհասկացա, ինչ ես ուզում ասես, որ Սամոն ու Վարդգեսը իրար հետ գործակի մեջ են եղել։ Լավ էլի գոր, օրս արա։ Ապե դու մեծ ախպերն ես, բայց շատ միամիտ ես, ապե այդքան կարելի, հա։ Դավո, հա, միամիտ եմ, ինչ կա։ Հեչ այ ախպեր, բան չասի, լավ։ Դե պատմի ուրեմն։ Ապե դու Սամոյի զենքի պատմությունը հիշում ես։ Որ զենքի։ Էն իրա պետական մակարովը, որ կորցրել էր, հետո վազորը տարին։ Այն չէ, ախմախ-ախմախ դուրս տալի, Սամոյի զենքը երբ կոր է։ Ապե լավելի լսի ասեմ, հիշում ես Սամոյին մեր տունը, որ չգիտեմ որտեղից էի գալի եմ, որ ասիր, արա ուրիշ վաղթ դիտիզի պես զենքը կողքդ խփած ման ես գալի, հիմի լուրջ գործի են գնացե, զենքը չես թողե, որ ասես յանի սեյֆի մեջ եմ թողե, ինչ եմ արել, դու էլ որ կարգին տեղը տեղին վրեն ճղայնացար, հիշար։ Տենը Սամ զենքը մոտը տասամ։ Սեյֆում գցածա։ Գործ տեղ։ Հարա ես զարմանում եմ, երբ որ պետ չի լինում, սաղորը վրետ ֆիքս տուլի պես ման ես գալի։ Հիմա որ պետք է կոնկրետ գործով դուրս գանք, տարի ոգի տակենք, զենքդ պահել է սեյֆի մեջ։ Ախպեր ջան, հենա դնում եմ կողքը, սաղ ժանգոտում ա, շորերս կեղտոտում ա, փչացնում ա, ի՞նչ անեմ։ Հենա հետ ես չես, տեղով զենք ես էլի։ Ճիշտ ասում էլի, համ ի՞նչ եք զենքը մոտը տա, մոտը չէ, մեջը փող լինի ախպեր, հետ է կարևոր։ Այդ թուրը Դիրենյան մատը չկդրես։ Մի բանի ձեռ չտանք։ Հա, հիշեցի, ու ի՞նչ։ Ապի ուրեմն այդ վաղթ Սամոյի զենքը կորել էր, ո՞նց, ի՞նչ, որտեղ, էդի որ ճշտով ասեմ կուրսի չեմ, բայց հաստատ կորել էր, ապի։ Հարա, որ հաստատ չգիտես, ո՞նց ես ասում հաստատ գիտեմ։ Ապե որովհետև ստե բանը շատ պատահական, լսեցի ձյաձ Արամն ու Վարդգեսը ոնց էին այդ զենքի պատմությունից խոսում իրար հետ։ Չհասկացա, պրիչոմ ստե Վարդգես։ Ապե ոնց Վարդգեսը պրիչոմ, բայց հենց այդ Վարդգեսի միջոցով այդ զենքը վազդրատեղ է։ Որ Վարդգեսի, այդ դեպուտատ։
Ճաճարամը Վարդգեսին ասես, Վարդգեսն էլ չգիտեմ ինչ գողերի, մողերի մոմենտով, ոբշմ այդ զենքը վազրատա է Սամոին։ Դա ո՞վ հենց իր զենքը, թե ուրիշ բան են տեղը տվել։ Չէ, ցավը տանեմ, հենց իր զավածկոյ է, զավածկոյի պատրոններով, դաժե մի պատրոն էլ մեջը չի բաքսել։ Հետո։ Դե էլի չէ՞ Հետո մի քանի վաղ ջանջիգարություն, էլի աղբերություն, էլի տուն գնալ գալ, հետո չջոգի, ձյաձյարամի մեկ է Վարդգեսի մեջ, որ չասեմ սև կատու, բայց մինիմում կացյոնը կանցավ, էլի, հետո այդպես բազարների մեջ ընկան, մի խոսքով այդպես պատրոպնի կուրսի չեմ, բայց հաստատ Դու գիտեմ, որ մի բան եղավ, բազարների մեջ ընկան, Սամոներ խառնվեց, ձյաձարաններ խառնվեց, Վարդգեսն էլ մեջը կար։ Դա ի՞նչ բազար էր։ Ինչի՞ էր կապված։ Էլի Սամոյի թեման էր։ Ախպեր, չէ։ Էս իմ հետ ուրիշ թեմա էր։ Այդ Պարսկաստանից ապրանք պետք է բերեին, ինչ պետք է անեին։ Դա ո՞վ։ Մի ձեքի, հա։ Դե բան գիտես կոնկրետ ասա, ի՞նչ թեմա էր։ Ախպեր, դե ի՞նչ գիտեմ, ասում եմ, էլի։ Դու չգիտես, ինձ ստրախովքով են, գիտեմ, որ քո ախպերն եմ, մտածում եմ կարող եմ ինձ նստենք իրար հետ խոսանք, ես էլ ավել բան ասեմ, ամեն ինչ չեն խոսում մոտս։ Պաստորեն, քո ասելով ինձ հա գալի, որ այդ գործարքը այդքան էլ օրինական չէր, հա՞։ Ոբե օրինականը ո՞նա, լրիվ անօրինական։ Դաժե որ են Լավրենտի Թուլին էլ էր մեջը, այն վաղում։ Դե վաբշե չէր կարա օրինական բանալներ։ Արա դավո ստոպ մի հատ էլա։ Ինչ Լավրենտ, Վաղո, Վարդգես, Սամո, Ձյաձյարամ։ Այդ ինչ է գետներս պատնում։ Մեկ էլ ասա չէ, նարկոյով էին զբաղվում ու Սամոն էլ կրիչն էր իրանց։ Եթե ես չասի ախպերս, դու ասիր։ Արա ես ինչ խոճուշ պատմություն արա։ Մեզ ճիշտը, ես էտ շատ մարդյան հեղացրեն։ Դուշմանը շատ ուներ, թե մեր աշխարից, թե իր աշխարից։ Եթե դու էտ չես իմացել, էտ չի նշանակում, որը տենց է։ Լավ, ընդունենք Սամվելը ձեր ասած մարդներ, բա գորին խիխպեցիք, ինքն էլ հո էտ ժամանակ ռեստորանում չէր, հա՞։ Եկանք բուն թեմային։ Ինչ թեմա։ Ինչ ես ուզում ասես որ։ Ուզում ասի, որ գորնու փեսետ ինչ որ մուտիտ են արել։ Կոտոշները խրել են ընդե, որտեղ պետք չէր։ Լավրենտ, կարաս ավելի պարզ ասես։ Կարանք, կարանք, այդ տղու մոտից դուրս եկած քարերը, այդ ինչ քարեր են։ Ինչ իմանամ։ Բազեր Թուլին չես հարցրել։ Գորը Թուլա չի։ Ինքը իմ ընկերոջ տղեն է ու շատ էլ կարգին տղա է։ Հարցրել եմ այդ քարերի մասին։ Ինքն ասում է տեղյակ չի ու ես իրան հավատում եմ։ Իսկ ես Վաղո, մի հատ խորհուրդ տամ։ Եթե հարց ունես գորի հետ, իրան տուր։ Ինքն էլ ենքան ճիշտ ու դուխով տղա է, որ քո սաղ հարցերին կարա ճիշտ պատասխան տա։ Պատաս դուխով է, իր քսիֆով ու զենքով։ Չէ, գորը կյանքում իր պագոններով ու ուդոյով չի խոսացել։ Ինքը կարքին ու դուխով տղա է։ Եվ որ այդպես ճշտող տղա է, դու իրան ասա, որ ուզում եմ հանդիպեմ նրա հետ։ Ինչի համար։ Արամ, այդ քարերը իրանը չի։ Այդ քարերի պատմությունը ուրիշ է։ Մութ ու երկար պատմությունը։ Ու հիմա հանկարծ երկար տարիներ հետո իզը երևաց։ Ես ուզում եմ հասկանամ, այդ որտեղից հայտնվավ իր մոտ։ Լավրենտ, ես կարամ փոխանցեմ գորին մենակ քո ասածը։ Բայց կգա ինքը այդ հանդիպմանը, թե չէ, չեմ կարա ասեմ։ Վերջը դու գող ես, ինքն էլ ոստիկան մայոր։ Ես իրան չեմ կարա պարտադրեմ, ինձ ճիշտ հասկացի։
Ոչինչ, արամ։ Դու իրան ասա, որ լավով չգա, վատով կբերենք։ Չլնի դու ես վատով բերելու։ Խի հույսները դրել եք ձեր գեներալ ընկերոջ վրա։ Լավ, թեման փակվեց։ Արամ, դու փոխանցի իրեն, որ ես ուզում եմ իրան հանդիպել։ Դաժի տեղը ինքը կարա որոշի։ Լավ, ես հասկացա։ Ոչինչ չեմ խոստանում, բայց կաշխատեմ, որ հանդիպեք։ Դու էլ վաղո, հետս է ձև չխոսաս միս անգամ։